Վեմ ձայնադարան։ Հարգելի բարեկամներ, մեր մշտական ունկնդիրներից շատերն են երկար տարիներ ունկնդրել հոգևոր զրույցներ հաղորդաշարի հյուր, Վեմ ռադիոկայանի լավ բարեկամ, երջանկայի շատակ Տեր Տաճատ ավագ քահանա Դավիդյանի աստվածահաճո խոսքը և քարոզը։ Ձեզ ենք ներկայացնում Վեմ ռադիոկայանի ֆոնդում պահվող հոգևոր զրույցներ հաղորդաշարի Տեր Տաճատ ավագ քահանա Դավիդյանի ձայնագրություններից։ Հոգևոր զրույցների եթերում արժանապատիվ Տեր Տաճատ ավագ քահանա Դավիդյանը և հաղորդման վարող Արաքս Պողոսյանն են։ Օրհնեք Տեր հայր։ Աստված օրհնի Արաքս։ Այսօրվա մեր զրույցը վերնագրել ենք հավատարմություն։ Տեր հայր, մենք շատ ենք խոսում ընկերոջը, մեր սիրած էակին, ընդհանրապես մեր շրջապատի նկատմամբ հավատարիմ լինելու մասին, այսինքն ակնկալում ենք ուրիշներից իրենց հավատարմությունը մեր հանդեպ և մեր հավատարմությունն էլ նրանք ակնկալում են իրենց հանդեպ։ Սա նորմալ միջանձնային հարաբերություններ են մարդկային արժեքների ստանդարտում։ Բայց շատ քիչ ենք խոսում և շատ քիչ ենք կարևորում առաստված մարդու հավատարմությունը։ Ինչու՞։ Լավ հարցում է Անեգա, անշուշտ Անեգա մարդկանից գախյալ է, որտեղ վերջի ես հավատում եմ, որ հավատարմությունը արդեն հավատ բարից առաջ կուքա։ Այսինքն մենք հավատարիմ կմնանք նրանց, որոնք կհավատանք, և մենք կհավատանք նրանց, որոնք մեզի հավատարիմ են։ Այսինքն փոխադարձ ոստեղ հարաբերություն մգա։ Իսկ Աստծո հանդեպ հավատարիմ լինելը, անշուշտ մենք բոլորին հանդեպ հավատարիմ չենք։ Մենք միայն հավատարիմ ենք նրանց, որոնց մենք ակնկալություն ունենք վերջո։ Այսինքն, եթե հավատարիմ ենք մեր կնոջը, պատճառը այն է, որ մենք կակնկալենք, որ ան մեզի հավատարիմ մնա և նա իր պարտականությունները կատարի։ Եթե մենք հավատարիմ ենք մեր զավակներին, անշուշտ ակնկալություն ունենք այնտեղ, կսպասենք, որ մեր զավակները մեր ուզածը անեն։ Եթե հավատարիմ ենք մեր, ասենք, ազգին, այսինքն դարձյալ այն բանով է, որ ազգը մեզի կուտա մեր ինքնությունը, սակայն եթե ազգը հեռանա մեր կարծիքներից, եթե ազգը դառնա այսպես անորոշելի մի հավաքականություն, որ կրնա ըլլալ, օրինակի համար Գերմանիո մեջ, երբ որ Հիտլերը ուժի անցավ, գիտեք, Հիտլերի ադենը, երբ որ ինքը եղավ վարչապետը և հետո բռնակալը Գերմանիո, վերջին ընտրության մեջ իրեն թեկնածուն կոմունիստ մներ, որ գրեթե համահավասար կվի ստացան։ Կոմունիստները բավական զորավոր էին Գերմանիո մեջ, և սակայն երբ որ Հիտլերը ուժի անցավ, ինքը սկսավ հալածել կոմունիստները և անշուշտ լրիվ տարբեր ուղղության հետևեցավ, և ինչ եղան այդ կոմունիստներին, ոմանք բախվեցան, ոմանք անցան ֆաշիստների կողմը, իսկ կային անոնք, որոնք պայքարեցան Հիտլերին դեմ, նույնիսկ հետագային Լալիկ վարչապետը, հիմա անունը մոռացա, բայց ինքը այնչափ հակառակ էր, որ Նորվեգիա կնաց, նորվեգյան բանակի մեջ գրվեցավ գերմանացիների դեմ, պարտիզանական գրիվ արավ և ուրեմն հավատարիմ մնաց իր ազգին։ Հիմա այս հարցումը կա, ինքը իրապես հավատարիմ մնաց իր ազգին, թեպետ վերջո հերոս նկատվեցավ, որտև ինքը պայքարեցավ բռնակալին դեմ, ասելով, որ անհավատարիմ չէր գերմանական իդեալին։ Չնայած Գերմանիայի կանցլերն էր և ֆյուրերը։ Այո, և ուրեմն մարդկային հավատարմության մեջը կարծես թե ակնկալություն կա։ Այսինքն մենք հավատարիմ ենք նրանց, որոնց մենք ակնկալություն ունենք։ Եվ եթե, ասենք, մեր բարեկամները մեր կողքը չլան, երբ որ մենք պետք ունենանք, մենք իրենց հավատարիմ չենք մնար։ Իսկ Աստծո հանդեպ հավատարմությունը անիկա շատ բարդ հարց մնե, որտև շատ անգամ մենք կնկատենք, թե նույնիսկ եթե հավատանք Աստծո, նախ պետք է հավատանք, որ Աստված մգա, որպես իրեն հավատարիմ մնանք, բայց երբեմն
այնպես մը ընթաց կառնե մեր կյանքը, որ գսենք ուր է Աստված, օրինակ հոպի քիրկը կա, ուր որ հոպը հավատարիմ էր Աստուծո, նույնիսկ իր գինը իրենը սավ թե, երբ որ իր դժվարություններին մեջ են անցավ, հայոյ է Աստուծո եւ մերիր։ Բայց ինքը սավ չէ, ես չեմ բաժաներիմ գաբս Աստուծո, բայց ինքը չհասկացավ, թե ինչու համար այս բադուհասները իր վրա եկան։ Եվ վերջի վերջո փողոքեց Աստուծո հետ խոսեցավ եւ ասավ ինչ օմար այս բաները բերիր իմ վրաս, այս բադուհասները, ընտանիքը գործընծնել, հարստությունը գործընծնել, հիվանդանալը, ինչ օմար այս բաներ բադայացան ինձի։ Եվ հետաքրքրական է, որ Աստված պատասխանեց հոպին։ Միջև այդ չկար երկխոսություն հոպի եւ Աստուծո միջև։ Ընդհակառակը հոպը գխոսեր իր բարեկամներին հետ, որ գսեր թե անպայման դու մեծ մեղք ես կործած եւ ինքսավ ես չեմ իշեր ոևէ մեծ մեղքը որ ըրած եմ ճիշտ բոլորս ալ մեղք են կործում բայց այս չափ պատուհասը մեղքի համար որ ես նույնիսկ չեմ գնալ միտքս բերել եւ դարձավ Աստուծո եւ ասավ ինչու համար այս բաները եկան իմ վրաս եւ Աստված պատասխանեց հոպին այդ խոսակցության մեջը հոպը հավատարիմ մնաց Աստուծո, մինչև այդ իրականի մեջ հավատարիմ չէր, որտև ընկերների հետ գխոսեր, նրանց խրադը, իրենց հետ գվիջեր։ Կողմնակի ազդեցությունները շատ էին այսինքն։ Այո, եւ ասեմ, նախ ինչպես պիտի սահմանես հավատարմության բառը։ Այսինքն ինձ համար հավատարմությունը այն է, որ դու գող կնես նրան, որուն հավատարիմ գլաս։ Այդ է հավատարմությունը։ Հավատարմությունը նաև էլ է ինչպես այդ առաջին բարակային այդ գերմանացի վարչապետին մասին ինքը հավատարիմ էր ասկին որտեղ միշտ կող կմնաց ինքը մնաց գերմանացի բայց ինքը համաձայն չէր այն ուղղությունը որ իր ասկը բռնեց ինձ համար գերակույն հավատարմությունը այդ է որ օրինակ եթե բարեկամ ունիս որ մեղքին մեջ է որ սխալ է անում Ինչ է հավատարմությունը սել է որ դու նրա գողքը պիտի մնաս եւ եթե սխալ է անում դու կընդունես գլա կբադահի չէ դու իրեն պիտի կնատադես եթե սխալին մեջ է հավատարմությունը այդ է այսինքն հավատարմությունը միշտ պետք է գայանա արդարության վրա Իսկ կյանքի պարագաներում, երբ մարդը, որին մենք հավատարիմ ենք, որին մենք հավատում ենք, այնպիսի իրավիճակում է հայտնվում, որ բոլոր իրադարձությունները, բոլոր հանգամանքները ըստ էության այդ պահին իր դեմ են, այսինքն իր դեմ են վկայում, բայց մենք շարունակում ենք դարձյալ հավատալ եւ հավատարմություն դրսեւորել այդ անձի հանդեպ, ասելով, որ ես նրան ճանաչում եմ, նա գիտեմ, որ այդ մարդը չէ, որքան էլ որ դուք ասեք, այսինքն մենք տեսնում ենք զուտ միջանձնային հարաբերություններում արդեն հավատարմություն մինչև վերջ, այսինքն եթե հավատարիմ ես մարդուն, ուխտել ես հավատարիմ լինել, ուրեմն կլինես մինչև վերջ, անկախ հանգամանքներից, այդպես է։ Բայց նաեւ իրեն ցույց պիտի դասիր սխալները հավատարմություն այդ կպահան չէ բարեկամությունը միայն ասել չէ թե պիտի ընդունիս պիտի վավերացնես իր սխալները լավ է որ հավատարիմ բարեկամը արդեն ինքը գտեսնե իր բարեկամին երկու կողմը բոլորս ալ մեր երկու կողմեր ունեն դու ունիս ես ալ ունիմ այսինքն մենք ունենք մեր լավ կողմերը ունենք մեր վատ կողմերը Եվ ես միշտ ուրախ եմ, երբ որ մեկը ինձի կա և ինձ է դեր հայր, այս ըսածը ծխալ է, այս ըրածը ծխալ է, և գարցեմ ինչու համար, և ես ուրախ եմ, և ես քանց կնկատեմ այդպիսի բարեկամը, որպես բարեկամ ինձի գուզե ուղղել բայց գիտե շատ մարդիկ այդպես չեն ուզեր, իրենք գուզեն, որ մեկը միշտ իրենց տաշնակիցը լա, թե լավ օրերուն և թե այն օրերը, որ վատ է անում։ Դուք հոբի օրինակը բերեցիք հավատարմության դասական և բացառիկ օրինակ հին ուխտում և ասացիք, որ Տերը խոսեց իր հետ ի վերջո, երկար լռելուց հետո, բայց ինչ խոսեց Տերը, կարծում եմ սա էլ է շատ կարևոր։ Շատ կարևոր բան մը ըսավ, այն է, որ նախ հոպին ըսավ, որ դու ամեն բան գրնաս հասկնալ, դու հոներ, երբ որ ես դիեզերքը ստեղծեցիր,
Տուն հոն էր, երբ որ ես ամբողջ կյանքը ստեղծեցին։ Այսինքն Աստված գուզե ասել հոպին, որ բաներ բադահում են մեզի կյանքին ընթացքին, որ մենք չենք հասկնար։ Այսինքն թերևս այդ բաները, որ բադահում են մեզի, մեր լավության համար են։ Օրինակ համար ինչու՞ մեր կյանքին մեջը փոթորիկներ գուքան։ Հաճախ այդ փոթորիկները կբադահին մեր իսկ պատճառով։ Օրինակ համար շատ լավ գիշեմ գինը, որ ինձի կանգա դարավ, որ ամուսինը որ մահացավ 50 տարեկանին, եւ ինձ եսա որ Աստված ինչու համար իմ ամուսինս դարավ այդպես։ Ես զիգո ամուսինդ գծխեր, սավայո 4 պակետ օրական։ Հանցանք ինչու աստուծո վրա գնես։ Հետո ուրիշ բարականներ կան, ընտանիքին մեջ, օրինակի համար, եթե զավակը շեղվի, սխալ ճամփայից երտա, ասենք թե թմրեցուցիչ թեղեր է առնում, կամ ասենք թե այլևս անբարդաճանաչ, անփարույական անցմն է դարձած։ Միշտ պիտի Սես իրեն ոչ իմ զավակս է, ես նորեն իրեն գսիրեմ նորեն, պիտի փորձես իրեն ուղղություն դալու, սիրով անշուշտ, միշտ սեր պետք է լար այնտեղ, բայց հուսալով, որ օրին մեկը անգը վերաթարնա, եւ երբ որ վերաթարնա, օրինակ համար անարագ որդի արագին մեջը, հայրը սպասեց, համբերեց, մինչև որ զավակը վերաթարցավ։ Եվ պետք է ասենք, թե այդ զավակը, թե մենք արագին վերջավորությունը չենք գիտեր, թե ինչ պատահեցավ այդ անարագին, երբ որ վերաթարցավ, բայց այն հույս ունենք, որ այդ զավակը իր մտածելակերպը ուղեց եւ դարձավ հավատարիմ զավակը իր հորը։ Դուրս էր եկել հավատարմության շավղից, ճանապարհից եւ նորից կանգնեց այդ ճանապարհը։ Այո։ Եվ ուրեմն երբեմն կյանքին մեջը, օրինակ համար հիվանդություն կբադահի ընտանիքին մեջը եւ ինչու համար կբադահի, բայց այդ հիվանդությունը պետք է բաժար դառնա ավելի սիրո, ավելի քուրքուրանքի, ավելի հասկացողության, որպեսզի այդ հիվանդության միջից այդ ընտանիքը ավելի միանա իրարու հետ եւ ավելի սեր ձակի։ Նույնիսկ եթե մահ բադահի, այդ բարակային մենք պիտի հասկանանք արդեն իսկ որ կյանքը անսողական է, որ մենք չենք կնար ակնկալել, որ հավիտյանս պիտի ապրենք, բայց երբ որ մահը գուկա, մանավանդ երբ որ ասենք թե երիտասարդի մահը գուկա, դարձյալ ուրիշ փորձառություն ունեցել եմ, այն է երբ որ 14 տարեկան տղամը մահացավ եւ քացի մորոքովը որպես քահանա փորձեմ մխիթարություն դալ իրեն, բայց ես ալ ինքն իրենս սկսեի թե ինչպես կրնամ մխիթարել, 14 տարեկան տղամը մահացավ, ես ալ թե նոր քահանայի, ուրեմն դունը կնացի, չէի գիտեր թե ինչ պետք է ասեմ, բայց գինը դարձավ ինձի ասավ դեր հայր, եթե ես գիտնայի, որ 14 տարի առաջ իմ զավակս պիտի մերներ, նորեն գունենայի իրեն, 14 տարին արժեց, այսին ինչ հասկացողություն մը կար այնտեղ, որ կյանքը մեզի չի պատկանիր, կյանքը աստուծոն նվերն է, եւ այդ գինը ասավ, ես այդ 14 տարին միշտ պիտի բահեմ իմ սրտիս մեջը որպես քանց, եւ ուրեմն ինձ համար այդ գինը հավատարիմ էր թե իր զավակին եւ հավատարիմ էր աստուծո կամքին։ Այսինքն մեկ ընդմիշտ հավատարմություն 14 տարվա նվերի դիմաց։ Այո, եւ ովևէ մեկը որ ունեցել է մահը իր ընտանիքին մեջ իր սիրելիներին մեկը երկու ջամփա պիտի փռնե, մեկը այն է պիտի վրտովի, պիտի վատ թարանա, պիտի փարգանա, ոչ միայն աստուծո պիտի փարգանա, այլ նաեւ իր ընտանիքին մյուս անդամներին, հանցավորը դուք եք, ցե բաժարավ եղավ, ասիկա գամալ երկրորդ ճանապարհը այն է որ դես մեր սիրելին մեր ցերքից քնած, բայց փառք տանք աստուծո իր կյանքին համար եւ նաեւ մենք կալ ավելի մոդենանք իր հիշադակին պատճառով, մենք ավելի սերտ գաբեր հաստատենք մեր միջևը։
Եվ այդ կորուստը նաև օգնում է, որպեսզի մենք մեր կապերը, մեր զգացմունքները ոչ միայն կապենք այս աշխարհի իրողությունների հետ, այլ մի քիչ էլ սկսենք ընտելանալ հավերժական կյանքին, այսինքն մեր սիրելին գնաց եւ դրանով այդքան մասով մենք արդեն երկնքին ենք կապվում եւ այնտեղ ենք փնտրում մեր գանձը, կարելի է այդպես ասել։ Նաև մյուս հարցը այն էր, թե ինչու համար հավատարիմ չեն մնալ մարդիկ Աստծո հանդեպ, գրնան իրարու հետ հավատարիմ մնալ, թե պետք է կասկածի մանոր։ Իրապես, բազմաթիվ օրինակներ կարող ենք բերել, երբ երկու ընկեր իրար շատ հավատարիմ են, կամ այրը կնոջը, կինը ամուսնուն, եւ այսպես շարունակ, բայց խոսք անգամ այդ մարդկանց պարագային չի կարող լինել Աստծո հանդեպ ունեցած հավատի կամ հավատարմության մասին։ Ինչպես է դա հնարավոր լինում։ Որտեւ գիտեք, մենք հավատում ենք նախնական մեղքին, որ արդեն նկարագրված է Աստվածաշունչին մեջը։ Եվ մենք միշտ պետք է հասկանանք, թե ինչ էր այն մեղքը, ոմանք կսեն անհնազանդություն, ոմանք կսեն, որ միրգը քեղեցիկ էր երևում, բայց իրականին մեջը մենք պետք է նայենք օծին ըսած խոսքերին, թուք ասվածներ պիտի ըլակ, թուք Աստուծո զորությունը պիտի ունենաք, թուք Աստուծո գիտությունը պիտի ունենաք, եւ հիմնական մեղքը այն է, մենք բոլորս գուզենք մեկս մյուսին վրա կերատասվիլ, այսինքն մենք գուզենք ասված լինել։ Գիտես բզդիկը, երբ որ մայրը իրեն կփարգանա, ինչ կնե, աչքերը կփագե, չէ, ինչու համար, որտեղ եթե աչքերը փագե եւ իր մայրը չտեսնի, այդ ասելը, որ մայրը գոյություն ունի, թե ինքը գրնա այդ մորը ըսածները աչքից եւ ականջից հանել, այսինքն ինքը այդ զորություն ունի, որպես թե։ Նույնիսկ այդ բզդիկին մեջ կտեսնենք այդ իղծը, որ ինքը գետրոնը ըլա աշխարհին, եւ փուն նախնական մեղքը այդ է, այսինքն մարդուն անփարդավանը ոգին։ Նույնիսկ ամենեն մդերին բարիգամը, այո, զինք պիտի պաշտպանենք, եթե ուրիշներ պապասեն իրեն, բայց եթե մեր այդ մդերին բարիգամը մեզի տնա, այն ժամանակ մենք կդառնանք իր ամենեն մեծ թշնամին, այսինքն մեր հավատարմությունը միայն գերտա մինչև այդ սահմանին, որ մեզի օգտակար է, եթե մեր բարիգամը մեզի թեմ բանմն է, ասենք թե պամպասանքը մեր մասին լինի եւ մեր բարեկամը փոխանակ մեզի պաշտպանելու գնգերանա այդ պամպասանքին հետ կամ մեզի չի պաշտպանել մենք ալ մեր բարեկամությունը կխզենք մեր հավատարմությունը կխզենք այդ բարեկամին եւ սովորաբար հավատարիմ կապերի մեծ մասը փլուզվում է հենց այդ պատճառով հոբի օրինակին նորից գանք եւ տիրոջ պատասխանին Տերտաճատ երբ Տերը նաեւ ասում է որ ես ոչինչ պարտք չեմ քեզ այդ միտքն է հայտնում ցույց տալով որ այն ամեն ինչ ես արարեցի դու ուր էիր այդ արարչության պահին եւ ամփոփում որպես ոչինչ պարտք չեմ ձեզ կամ քեզ ըստ էության իսկապես Տերը մեզ ինչ է պարտք որ մենք չստանալով հուսահատվում ենք հիասթափվում ենք եւ մեջքով շրջվում տիրոջը կամ սառում իրենից լավագույն դեպքում Դերը ասված մեզի հանդեպ չունի ովևէ էապանական բարտկը, բայց բարոյական բարտկը ունի, եւ ինքը գիտե այս բարտկը, որտեղ ինքը մեզ իր սիրուծը ստեղծեց, քանի որ ասված սերը միշտ ծարար է, ուր որ սեր կա, ունդեղ կա ստեղծագործություն։ Եվ երևի հենց դրա հետ է կապվում միտքը Աստվածաշնչյան, որ ոչինչ իրար պարտք չլինենք սիրուց բացի, սիրուց զատ։ Այո, եւ ասեմ քեզ, սակայն Աստվածաշունչին մեջը հաջող հիշում են Տիրոջ հավատարմությունը, Աստծո հավատարմությունը, օրինակի համար արդեն երկրորդումն օրինացին մեջը գասի նա է ասված հավատարիմ եւ այսպես միշտ Աստվածաշունչին մեջը հավատարիմ մակտիրը տրված է Աստուծո վրա Աստված ավելի հավատարիմ է մեզի քան թե մենք իրեն կամ մենք իրարուց մինչև նույնիսկ նոր գտակարանի Բողոս Արաքյալի նամակների մեջ քանի անգամ գգրտնե հավատարիմ է Աստված եթե մի բանի վրա կրնանք վստահել անալ Աստծո հավատարմությունն է
եւ իր հավատարմությունը ստեղծված է իր էության վրա, որ է սեր։ Եվ հաճախ, չգիտես ինչու մարդիկ մտածում են, որ Աստծո որդին եկավ եւ մենք իրեն պիտի ընդունենք այսպես փաթեթով կոպիտ ասած, այսինքն մենք ընդունում ենք Աստծո որդուն, նրա քավչական, նրա փրկչական զորությունը, բայց պայմանով եւ այդտեղ մենք ակնկալիքներ ունենք այդ պայմանը շարադրելիս, որ դրանք իսկապես մտնում են այն փաթեթի մեջ, որը Աստված մեզ առաջարկել է իր որդով։ Այսինքն այս կյանքում ապրել բարոր կյանքով, ունենալ բոլոր երկրային օրհնությունները, ունենալ ամեն ինչ եւ այն ամեն ինչ մենք պահանջում ենք, խնդրում ենք Աստծուց անպայման վաղ թե ուշ դրանք ստանալ։ Բայց արդյոք իրականում Աստված դա մեզ խոստացավ։ Ինչ խոստացավ Տերը մեզ, այսինքն տվեց որևէ խոստում, որը չստանալու դեպքում մենք կարող ենք ասել, այ Աստված դրժեց իր խոստումը։ Անոր քերակույն օրինակը Աբրահամի պատմությունն է։ Մի ահավոր պատմություն մնե։ Այսինքն երբեմն գերագնոր ժողովրդներին մեջը, երբ որ բզդիկներին ենք պատմում այս պատմությունը, որ Աստվածը սավ Աբրահամին, որ զոհ է քո սիրելի զավակը։ Եվ բզդիկները հաճախ դուն գերտան եւ իրենց ծնողքին գսեն, եթե Աստված քեզ եսե, թե ինձ զոհես, գզոհես, այսինքն վախը գմտնե իրենց մեջը։ Բայց մենք պետք է ասենք, թե այդ պատմությունը շատ ավելի խոր իմաստ ունի։ Այն է, որ Աստված խոստացավ Աբրահամին, որ ինքը բազում սերունդներ պիտի ունենա, բազում ասկերի հայրը պիտի ըլլա, եւ ունեցավ իր օրինական զավակը Իսահակը։ Եվ Աստվածաշունչը գսե թե փորձելու, տեսնելու, թե Աբրահամը ինչա հավատարիմ պիտի մնա իրեն, եւ իրեն կնա զոհե քո այս սիրելի զավակը Իսահակը։ Նախ ասեմ, որ այդ չափ դարօրինակ խնդրանք չի երևնար, որտեվ Աբրահամին օրոք արդեն իսկ հետանոց գրոներին մեջը իրենք սովորություն ունեին իրենց անտրանիկ զավակը զոհելու։ Արդեն իսկ հութայի թագավորներից պատմությունը կա թագավորության գիրքին մեջ, թե ինչպես Մանասեն իր անտրանիկ զավակը զոհեց։ Ասիկա ընդունված ցև մներ իրեն ժամանակագից հետանոսական գրոնքերի մեջը։ Արդեն իրենք բազմագնություն կհավատային, բազում զավակներ կունենային, ուրեմն առաջին զավակը կզոհեին իրենց Աստուծուն։ Ուրեմն երբ որ Աբրահամին եկավ այս բադվերը, որ պետք է զոհեր իր անտրանիկ զավակը, Աբրահամին այդչափ խորտ չտված, միայն թե Աբրահամը արդյոք սկսավ կասկածել Աստծո խոստումին վրա, որ ինքը պիտի ունենա բազում ժառանգորդներ, իր սերունդը պիտի լար անհամար, բայց Աբրահամը վստահեցավ Աստծո։ Ինքը հավատաց, որ Աստված փարին պիտի անի, եւ ուրեմն իր միտքը արդեն իսկ վարժված էր, որ ինչպես հետանոց աստվածները կպահանջեին զավակին զոհաբերումը, նույնալ Եհովանալ իրենալ կպահանջե ասիգա։ Բայց նաև իր մեջ կա, թե ինքը վստահեցավ Աստուծո, որ Աստված փարին պիտի անե, ինչ որ պիտի անե, մինչև վերջին աստիճանին ինքը վստահեցավ, օրինակ համար, երբ որ Իսահակը եւ ինքը թեպի լերան քակատը կբարձրանային, Իսահակը ասավ, որ ահա թանագը, ահա գարագը, ահա բոլոր բաները զոհաբերության համար, բայց զոհը ուր է։ Եվ Աբրահամը պատասխանը շատ կարևոր պատասխան է։ Այո, այդ պատասխանը չափազանց կարևոր է։ Որ Աստված կհայթայթե զոհը։ Կհոգա իր զոհը։ Այո, Աստված կհոգա զոհին եւ արդեն վերջավորության Աստծո հրաշատ ագը միջամդե եւ փոխան Իսահակին զոհելու այնտեղ մի խոյ մգար եւ անիգա զոհեցին։ Ուրեմն ասոր մեջը հայտնի է, որ Աբրահամը այն ներքին համոզումը ուներ, որ Աստված հավատարիմ է իր խոստումին, որ դու պիտի լա հայրը շատ ասկերին, շատ ժողովուրդներին, պիտի ունենաս սերունդներ, ուրեմն Աբրահամը նորեն ինչքան քարշելի էր
այդ բանը, նորեն հավատաց թե Աստված հավատարիմ է իր խոստումին։ Եվ ինչպես ասվում է, Աբրահամը հավատաց Աստծուն եւ դա նրան արդարություն համարվեց։ Այո։ Գեղեցիկ եւս մեկ օրինակ ունենք հավատարմության Հովսեփի պատմության մեջ։ Երազատես Հովսեփը, պատանի Հովսեփը, որ Աստված նրան տվել էր այդ երազի շնորհը, երազներով մարգարեանալու, երազներով էր խոսում պատանու հետ, սակայն Աստծո այդ շնորհը անեծքի վերածվեց տևական ժամանակ պատանու կյանքում եւ հետաքրքիր է, որ 9 տարի գրեթե մինչև Փարավոնի մոտ հասնելը այդ երանելի վիճակին աշխարհիկ իմաստով Փարավոնի երկրորդ ձեռքը լինելը 9 տարի ժամանակահատված գրեթե հաշվարկվում է, այսինքն 9 տարի Հովսեփը բացի այդ երազից եւ իր հավատարմությունից չունենալով ոչ մի հիմք, եթե նայում էր հանգամանքներին, շարունակում էր հավատարիմ մնալ այն Աստծուն, որն իրեն բան էր խոստացել։ Ինչպես է դա հնարավոր։ Եթե նայես Աստվածաշունչին 5 գդագարանի մեջը բազում օրինակներ կան հավատարմության։ Երեմիա մարգարեն, որ փորձեցին սպանել եւ նետեցին, փանդարգեցին, նորեն հավատարիմ մնաց իր գոչումին։ Դավիթ մարգարեն, Դավիթ թագավորը, որ այո ճիշտ է, շատ մեղքեր էր կործում, սակայն երբ որ Նաթանը իրեն ասավ Թունես այդ մարդը, որ այդ մեղքը կործեց, Դավիթը թագավորն էր, կրնար Նաթանը ուղղակի սպանել դալ, բայց հասկացավ, որ Նաթանին ասածը ճիշտ էր, եւ Նաթանը իսկական բարեկամ էր Դավիթին, որ սխալները մատնանշեց իրեն, իսկական բարեկամը այդ է, հավատարիմ բարեկամը իր բարեկամին գսե չէ եղբայր, այս սրածը սխալ է, ուղե ընթացքդ, եւ այդպես Նաթանը անվախորեն Դավիթին ասա, որ Թունես մեղավորը, եւ Դավիթը ապաշխարեց եւ ընդունեց Նաթանին ասածը։ Եվ պետք է ասեմ, որ Նաթանը եղավ բաժարը, որ Սողոմոնը հաջորդեց Դավիթին։ Սողոմոնը, որ որդին է Բաթսաբայի, այսինքն այդ գինը, որուն հետ մեղանչեց Դավիթը, հա, եւ Նաթանը պաշտպանեց իր թադը, որպեսզի թագավոր դառնա Իսրայելի։ Այսինքն Տեր հայր, եթե հարցը այստեղից այսպես ածանցենք, եթե բոլոր հանգամանքները դեմ են ըստ էության քեզ եւ այսպիսով այն Աստծուն, որին դու պատկերացնում ես որպես ամենաողորմած մեկը եւ ամենաօրհնող մեկը, բայց բոլոր հանգամանքները կարծես շրջվում են այդ Աստծո դեմ քո կյանքում։ Ինչպես ճանաչել, շարունակել տեսնել Աստծո ներկայությունը այդ ամենի մեջ քո կյանքում, ինչպես չհուսահատվել, ինչպես համբերություն ձեռք բերել A կետից B կետ հասնելու համար, որտեվ մեր կարծեցյալ այդ B կետը կարող է մեր կյանքի վերջին ակնթարթը լինել, գուցե թե։ Մեր կյանքը փոթորիկով լեցուն է։ Բոլորս ալ ունենք անձնական օրինակը դժվարությանց, հուսախաբությանց, լինի ուղղակի մեր ընտանիքին մեջը, լինի մեր կյանքին մեջը, մեր անձնական կյանքին մեջը, միշտ կհիշեմ Պողոս Արաքելին խոսքը, այն բարիքը, որ գուզեմ անել, չեմ անել, այն չարիքը, որ չեմ ուզեր անել, կանեմ, բոլորիս խոսքն է անիկա, եւ երբեմն դեղը գուքա, որ ուր է Աստված, չի հոգար, Աստված իմ կողքս չէ, եւ այդ բարականերին ես միշտ կհիշեմ այն պատմությունը, երբ որ դերը նավին մեջն էր Գալիլեա ծովի վրա, եւ ինքը հոգնածեր կկնանար, փոթորիկ մի եղավ, եւ աշակերտները սկսան վախենալ, նավը պիտի ընկղմեր, իրենք պիտի խեղդվեին, եւ Հիսուս կկնանար նավին մեջը։ Եվ արթունցուցին, եւ ասին հոգը չէ, որ մենք կգործվենք, եւ դերը հանդարտեցուց փոթորիկը եւ թարցավ իրենց եւ ասավ ինչու համար մագասեք ձեր հավատքին մեջը։ Այսինքն շատ հաճախ մեր կյանքին մեջ փոթորիկները գուքան եւ մենք այդ փոթորիկներին մեջ են հմբերությամբ պետք է անցնենք, որտեւ հաջորդը չենք գիտեր թե ինչ կա, բայց եթե հավատք ունենանք, Աստված մեզ կփրկե այդ փոթորիկից։ Եվ իսկապես ովևէ ադեն որ մրիգը, փոթորիկը լինի, արդեն ադգից հետո գուկա խաղաղություն, բնական աշխարհի մեջը, նույնպես ալ մեր աշխարհի մեջը, մեր դերը գսե թե ան որ գահամբերի միջև վերջ
նաև որ կփրկվի։ Նույնպես այս բարականերին մեջը բնավ մեր հավատքը պետք է գործընծնենք։ Եվ քանի որ մեր կյանքը ժամանակավոր է, այս կյանքը մենք սիրում ենք ժամանակով ամեն ինչ հաշվարկել եւ կապել ամեն ինչ ժամանակների հետ, գոնե մեր այն 70-80 տարիների հետ, որ մարդու կյանքի տևողությունն է միջին։ Հիմա նորեն երտանք Ադամ եւ Եվայի պատմության։ Եվան երբ որ փորձվեցավ, դեսավ գսե Սուրբ Գիրքը, թե բդուղը քեղեցիկ էր եւ գերավ։ Փոխանակելու օծին որ քիչ մտածեմ սրա մասին։ Այսինքն որ ինքը կփորձվեր, գիտեր թե բադվիրան գար եւ դեսավ որ միրգը քեղեցիկ էր եւ օծին այդպես խոսքերը հաջելի են, ամիջապես միրգը գերավ։ Փոխանակ իդ քաշվելու եւ մեմ մտածեմ սրա մասին։ Այսինքն շատ անգամ մենք կյանքին մեջը ամիջապես կպատասխանենք, երբ որ ավելի ճիշտը գլա քիչմը հանդարտենք։ Այսօր տաքսին մեջ է վարորդը հերախոսը ստացավ եւ սկսավ բարգանալ։ Իրենսի որ մի բարգանար։ Ասավ ինձ չղայնացուց, մի չղայնանար։ Լավ, ինքը թող իր սելիկը սեկես, իչեմ դեր ինչի մասին էր։ Իր սելիկը ասե, իրենս է վերջը գխոսիմ հետդ։ Նույնպես մենք երբեմն մեր կյանքին մեջը այդպիսի թեփքերին արժևն ենք, որ փոխանակ դες հոպիգինեսավ հայոյի աստուծո եւ մերիր, այսինքն աստուծո կովրեշ կընտրությունը դարե իրեն հայոյի եւ մերիր եւ հոպսա ոչ ես չեմ հայոյեր եւ այդպես քիչ մի ժամանակ հետո դարձավ եւ խոսեցավ աստուծո հետ նույննալ ասենք թե եթե Եվան ասեր թե Եմ դարձեմ ասոր մասին քիչ մի ժամանակ դուր ինձի մենք միշտ ամիջապես պատասխան կուզենք տալ Եվ ժամանակի հետ կապված դարձյալ մենք բոլորս հավատում ենք, որ Տերը չի ուշանում երբեք, ճիշտ ժամանակին է հասնում օգնության, եւ սա ընդունված է քարոզխոսությունների մեջ հաճախ շեշտելը, բայց Տեր տաճատ արդյոք մեր ժամանակը, մեր պատկերացրած ճիշտ ժամանակին է եւ Տիրոջ պատկերացրած ճիշտ ժամանակին է միշտ է որ համընկնում են Այսինքն մեր պատկերացմամբ մենք ենթադրում ենք, որ արդեն ուշացավ Տիրոջ օգնությունը, որովհետև եկավ ժամանակը, որ ինքը ինձ պիտի օգներ, բայց ուր է, չօգնեց։ Եվ մտածում ենք, որ չէ, որ Տերը միշտ գալիս է ժամանակին, երբեք չի ուշանում։ Ինչու ուշացավ։ Բայց Տիրոջ համար ժամանակի չափման այլ միավորներ կան, եւ իր գալը բոլորովին այլ ժամանակի մեջ կարող է լինել։ Եվ հենց այդտեղ կարող է իր չուշանալը լինել։ Այսինքն այդպիսի մտածողը կակնկալ է որ Աստված պիտի բարե իր եղանակին համաձայն։ Այսինքն մենք գասենք եւ Աստված պիտի կատարե։ Կյանքում այդպես չէ, այսինքն երբեմն մենք այդ փորձություններին մեջ են պետք է անցնենք։ Օրինակ համար երբեմն մենք պետք է ցավը զգանք մեր կյանքին մեջը։ Եթե ցավ չզգանք, պիտի չգիտնանք թե երջանկությունը ինչ է։ Եթե մահ չլար կյանքին մեջը, մենք կյանքին արժեք պիտի չտանք։ Ուրեմն երբեմն այդ բաներին մեջ են պետք է անցնենք, մեր մորտին վրա պետք է գրենք ցավը, որպեսզի հասկանանք թե լավություն մգլա, բայց մարդս այդպես չէ, մարդս անհամբեր է, ամիջապես կուզե թարմանը գտնել իր դժվարություններին, հենց այս րոպեից, եւ քանի որ ես եկեղեցի եմ կացած, մոմ եմ վարած, այս եմ մրած, այն եմ մրած, աղոտած եմ, ուրեմն Աստված պետք է ամիջապես ինձի պատասխան է, բայց երբեմն ինչպես ասի Աստված մեզի գուտա այս փորձերը, որպեսի մարզե մեր հոգիները, ավելի գագուխ ացնե մեր խիղճը, մեր սկացումները, եւ երբեմն կտեսնենք, որ այդ ընթացքին մեջը ընդհակարակը այդ փոթորիկները, որոնք եկած են, իրենց բարերար աստեցություն ունեցել են մեր վրա։ Այսինքն մենք համբերություն ենք ձեռք բերում այդ պիսով, ավելի հեզանում ենք, ավելի խոնար ենք դառնում։ Այո, եւ իրականի մեջ անիկա չափազանց կարևոր է, այսինքն ես կհավատամ, որ մենք բոլորս ունեցել ենք դժվարին բահեր, որ մեզի թաստիրագություն եղած է։ Եվ ուրեմն մենք ալ նույնպես դերը մեզ գսիրե, ինչպես որ ասեմ քեզի զավակներ ունիս, զավակները սխալ են անում, պետք է բաժես իրենց,
բայց բաժնիժը պետք է սիրո վրա հիմնված լինի եւ ոչ անանք փիրտ բռնությունը եւ հետո մենք կհասկանանք բոլորս ալ փորձառություն ունենք կարծեմ թե օրինակի համար գիշենք երբ որ մեր ծնողքը մեզի բաժած ենք ինչա վատ ենք կսկացած նույնիսկ գիշեմ անգամ դղաս եկավ ինձի եւ ասա որ հայրիկ ինձի թրամ դուր ես կուզեմ շոկոլադ առնել եւ ասի չէ այսօր չէ նախ եկավ եւ ասա ես քեզի շատ կսիրեմ հայրիկ դու լավ հայր ես եւ այլն լավ դղաս ուրախ եմ ինձի կանի մգոպեք կուտաս որպեսի շոկոլադ առնեմ այս վարգյանից չեմ գնար դալ քեզի ես քեզի չեմ սիրեր մարդիկ այդպես են վերաբերվում աստուծո հետ որ ամիջապես կուզեն իրենց ցանկացածին հակեցումը առնել Եվ կարևոր մի սկզբունքի էլ անդրադառնանք փոքրի մեջ հավատարիմը մեծի մեջ էլ հավատարիմ կլինի Սուրբ Գրյան հայտնի խոսքը եւ շատ քրիստոնյաներ կան ովքեր իրենց կյանքում շարունակ նույն քրոնիկական խնդիրն ունեն, որը դեռևս լուծում չի ստանում, գոնե մարդու պատկերացրած ձևով լուծում, բայց իմանալով թե Սուրբ Գրյան Աստվածը ինչ է խոստացել մարդուն եւ հենց այդ տեսակ խնդրի պարագային էլ շարունակում է ուրիշներին քարոզել այդ ճշմարտությունը, այսինքն իր կյանքում ինքը դեռ չի տեսնում այդ խնդրի լուծումը, բայց ինքը գիտի տեսականորեն, որ խնդիրն ունի լուծում Եվ դա քարոզում է այլոց, դա փոքրի մեջ հավատարիմը, մեծի մեջ արդեն կարգվելուն արժանի վիճակ չէ։ Այո, ես օրինակ համար անձեր գիտեմ, որոնք իրապես վատ գացության մեջ են, գույր են, անդամալույծ են, բայց նորից մեջ հավատքը զորավոր է։ Միշտ ես կքնկադեմ աստուծո եւ փոքր բանը կպատահի, բայց անոնք միշտ աստուծո փառք կտան, այսին հավատքին մեջ են եւ թերևս իրենց այդ ունեցած դժվարությունները բաժար եղած է, որ Աստված օգտագործած է այդ պայմանները, որբեսի ուրիշներ քննահատեն իրենց առողջությունը մեկ կողմից, հետո ուրիշներին մեջը թրվի սկացողություն, փլոր այդպեսի վնասվածների հանդեպ։ Ուրեմն մենք փառք պետք է տանք Աստուծո, որ մենք ունենք առողջություն, մենք ունենք ընտանիք, բայց նաև պետք է գիտնանք, թե այդ նորտությունները, որ դրված են մեզի, մենք պետք է բաժնենք ուրիշի հետ։ Այսինքն մենք միայն մեր բզդիկ նեղ բադյանին մեջ է պետք է մնալ եւ ես միշտ զարմացել եմ որ հանդիպել եմ անձերի որոնք այսպեսի դգարություններ դժվարություններ ունեցել են նույնիսկ հանդիպել եմ մարդկանց որ երբեմն քուխուցավ են ինձի այսին միշտ զանգում են, միշտ խոսում են ինձի, բայց իրենց հետ խոսելով, ես կսեմ մեկ վարգան քահանա եմ, մտիկ պետք է ընեմ, հարցումներ են հարցնում, խրատ են փնտրում, եւ ուրեմն իրենց կպատասխանեմ, եւ կտեսնեմ, որ իրենց այդ հարցումները իմ մեջս կփանա ուրիշ բան բա, այսինքն ես որպես քահանա պետք է համբերող լինեմ, համբար լինեմ, եւ պետք է չանամ իրենց օգնել ինչքան որ գնամ եւ հետո կհասկանամ որ այդ անձերը իմ կյանքիս մեջ դրված են Աստուծո կողմից որովհետեւ իմ գործս կատարել Այսինքն իրենք ձեզ անհանգստացնում են բայց արդյունքում հենց ձեզ էլ օգնում են իրենց այդ անհանգստացնելով Այո Գիտենք որ Քրիստոս փեսան է եւ մենք հավատացյալներս նրա հարցը եկեղեցին Իսկ այր եւ կին հարաբերություններում Տեր Տաճատ երբ է երևում մեկի հավատարմությունը մյուսի հանդեպ, երբ վերջինս նրանից հեռու է լինում, այդ պահին նրա հետ չէ, եւ գուցե նրա մասին տևական ժամանակ լուրջ չկա։ Այսինքն ամենակոնկրետ օրինակի մեջ սովորաբար այդ ժամանակ է երևում կողմերից մեկի հավատարմությունը։ Այս պարագային Փեսայի եւ Հարսի արդեն Քրիստոս եւ եկեղեցի հարաբերության մեջ առավել եւս չպիտի ունենանք անդրադարձումը այդ հավատարմության Հարսի կողմից Արփեսան։ Ասեմ սկզբնական հիմնական արմատական հավատարմությունը այն է որ պետք է լինի մարդու կնոջ միջև։ Այսին շատ հետաքրքրական է որ արդեն իսկ հին գդագարանի մեջ ասում է եւ մեր դերը գրկնում է սրա պատճառով գցկե մարդը իր ընտանիքը իր հայրը եւ մայրը եւ գեհդեվի իր գնոջը եւ երկուքը կլան մեկ մարմին այսինքն այդ մեկ մարմինը
իրենց հավատարմության գաբն է։ Այսինքն հիմնական առաքինությունն է մարդկանց մեջ այսօր մեր ընկերության մեջը, ասեմ թավաջանությունը ամուսնական կյանքին մեջը ուրիշ բան չէ, եթե ոչ անհավատարմություն Աստուծո հանդեպ, որտեղ վերջի վերջո արդեն Բողոս Արաքյալը շատ քեղեցիկ կերպով Եփեսացված նամակին մեջը կնկարագրե, կսե նախ որ երկուք իրարու հնազանդ պետք է լինին, կսե գինը պետք է հնազանդ լինի իր ամուսնույն, ինչպես եկեղեցին դիրոջ, հետո կսե որ ամուսինը պետք է դեր լինի, ոչ է դեր, այսինքն իշխան լինի, այլ պետք է դեր կանգնի իր կնոջը, ինչպես որ Քրիստոսը դեր կկանգնի եկեղեցին եւ իր կյանքը գուտա իր եկեղեցին համար, նույնպես մարդը պատրաստ պետք է լա իր կյանքը տալու։ Անշուշտ պատճառը հենց այն է, որ մեր այսօրվան ընկերության մեջը մենք կնկատենք ամուսնությունը որպես հաճույք, այսինքն մենք կազմստանանք մեր սիրածին հետ, մենք ունենք խորսկացումներ, հաճույքներ կան, սերային հաճույքներ կան եւ մենք կարծենք թե ասիկա պիտի դեվե միջև վերջ, բայց այդպես չէ։ Ընդհակառակը մեղրալուսինը կամ մեղրամիսը շունով կանցնի եւ հետո իրականության արջևը կլանք եւ հետո կսկսենք կասկածել արդյոք ճիշտ որոշումների, կարծեք թե այլևս առաջվա հաճույքը չի կա եւ ուրեմն կսկսենք թափարիլ, հաճույքը ուրիշ տեղ ենք պնդուրում, բայց չենք հասկանալ, որ կյանքին մեջը ինչպես որ մեր մարմինը գաճի, ինչպես որ մեր միտքը գաճի, նաեւ մեր սերը պետք է աճի։ Առաջին հերթին այդ սերը, որ կա մարդու կնոջ միջև, անշուշտ հաճույքի վրա է հիմնված։ Այդպես է, բայց այդ սերը եթե միայն այնտեղ մնա, այլևս այդ սերը հաճելի չի դառնար, հոգ չէ թե որուն հետ լինի, այն մարդը, որ ասենք թե 100 տարբեր գին ունեցած է իր կյանքին ընթացքին, չի գնար ասել ինձի, որ հաճելի եղած է, այլապես ինչ ոմար կփոխի, թիթեռնեգի պես մեկ ձաղիկից ուրիշ ձաղիկ, բայց որտև իր սերը չէ աճած, մնացերը մանկական, սերը պիտի աճի, ուր որ մարդ ու գինը իրարու հանդեպ դառնան հավատարիմ բարեկամներ։ Այսինքն ամուսնությունը օրինակն է այն գաբին, որ գա եկեղեցվո եւ Քրիստոսի միջև։ Գիտեմ դժվար է, որտեղ մարդ ենք, մեր ցանկությունները ունենք, մեղանչական ենք, գուզենք ուրիշի դիրանալ, բայց վերջո անիկա հաճույք չի բերեր մեզի։ Այլ միայն հաճույքը գուքա, երբ որ մարդ ու գին իրարու հավատարիմ են եւ բարեկամ կդառնան, որ գրնան մեկը մյուսին ասել ցավդ տանիմ, որ մեկը մյուսին գրնան ասել ջանս, հոգիս, ընկեր, բարեկամ, եւ այդպես այդ ընտանիքին մեջ գունենան զավակներ, որոնք հայլի կդառնան այդ իրենց նողած սիրույն եւ իրենց կսիրեն եւ այդ զավակները իրենք ալ գաջին, իրենք ալ գամուստանան, իրենք ալ զավակ գունենան, թորներ գունենան եւ երբ որ կյանքին վերջավորությանը կա այդ մարդ ու գինը, որոնք չանացել են իրարու հետ հավատարիմ մնալ, պիտի տեսնեն թե Աստված իրենց ինչպես օրհներ է, մինչդեռ այն մարդ ու գինը, որոնք անհավատարիմ կմնան, երջանիկ չեն լինի իր կյանքին մեջը։ Հովաննու ավետարանի մեջ կարդում ենք. Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատում է, չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանքը։ Այսինքն նորից այդ խոստմանը, եթե գանք, ստացվում է, որ Աստված, այո, այնքան սիրեց աշխարհը, որ տվեց իր միածին որդուն եւ որպես խոստում դրանով, ոչ միայն խոստում, արդեն այլև որպես պարգև, որպես իրողություն, ինքը մեզ տվեց քրիստոնյաներից հավիտենական կյանքի խոստումը, բայց այս մասին շատ քիչ քրիստոնյաներ են ըստ էության հիշում, երբ սկսում են Տիրոջից անընդհատ պահանջներ ներկայացնել, նոր խոստումներ կորզել, բայց Տեր Տաճատ, ըստ էության փաստորեն Տերը մեզ մեն ու միակ այդ խոստումը չտվեց, այսինքն հավիտենական կյանքը, մեր փրկությունը։ Արդեն իսկ այդ քո մեջ փերածը ավետարանից,
որ Հովանես Ավետարանի 3-րդ գլուխ 16-րդ համարից առնված է։ Արդեն անիկա մենք պիտի առնենք ու փախտadենք Աբրահամի զոհաբերության հետ։ Այսինքն Աստված հրամայեց Աբրահամին, որ զոհաբերե իր զավակը։ Սակայն վերջին րոպեին, երբ որ Աստված տեսավ, թե ինքը գսիրեր, այսինքն Աբրամը Աստված գսիրեր եւ պատրաստ էր այդ պատվիրանը կատարելու, հուսալով Աստուծո փառության վրա, Աստված Աբրահամին քերազանցեց։ Այսինքն Աստված ցույց տալու մեզի, թե ինքը մեզ ինչքան գսիրե, զոհաբերության տվավ իր միածին որդին, իր սիրելի որդին։ Ուրեմն հոստել կտեսնենք, թե Աստված սեր է, եւ սերը բանջում է զոհաբերություն, եւ հավատարմությունը բանջում է զոհաբերություն։ Օրինակ քիչ առաջ խոսեցանք մարդու կնոջ միջև հարաբերությունը։ Մենք ունենք մեր ցանկությունները, բայց պետք է զոհաբերենք այդ ցանկությունները ավելի մեծ բարիքի համար։ Հոստեղալ Աստված իր զոհաբերությունը ըրավ ավելի մեծ բարիքի համար, որ մենք թարնանք իրեն։ Աստված մեզի այն չափ կսիրե, հարցը այդ է, որ պատրաստ է խոնարհվելու մեզի համար, որովհետև Աստված ինքը խոնարեցուց Քրիստոսի մարտեղության մեջ, որ Աստված գխոնարի մեր արջևը եւ Աստված իր կյանքը գուտա մեզի համար, որպեսզի ունենանք հավիտենական կյանք, եւ ինչ այդ հավիտենական կյանքը ուրիշ բան չէ, եթե ոչ կյանք իրեն հետ, երբ որ մենք Աստուծո մեջն ենք, այլևս մահ չկա։ Պողոս Սարաքյալը նորեն գսե, թե ինձ համար ավելի ցանկալի է մեռնելը եւ Աստուծո հետ լինել, քան թե ապրիլ, բայց ես ապրում եմ, որպեսզի կատարեմ իմ առաքելությունս։ Նաև ասում է, եթե միայն այս կյանքի համար ենք հույս դրելի Քրիստոս, ողորմելի ենք, քան բոլոր մարդիկ։ Այսինքն դարձյալ նույն հավիտենական կյանքն է ակնկալում։ Այսա հոդեղ հետաքրքրական է, որտեվ անիկա առաջին Կորինթացիոց նամակից է եւ գուքա այն վերջավորության այն մասին, ուր որ ինքը գխոսի հարության վրա։ Մենք ոչ միայն կհավատանք Քրիստոսին, ոչ միայն կհավատանք Աստուծուն, այլ կհավատանք, որ Աստված Քրիստոսով մեզ է սիրում եւ մեզ հավիտենական կյանք է տալիս մեր հարությամբ։ Եվ ուրեմն Աստուծո սերն է, որ եթե մենք չհավատանք, միայն ասենք, թե ես Աստուծո կհավատամ, բայց չհավատանք, որ Աստված սեր է եւ մեզ գսիրե, մեր հավատքը բարապ է, ունայն է։ Այսինքն չի պավեր միայն Աստուծո հավատալ, պիտի հավատանք փուրն օրդեն, երան օրենդ, պիտի հավատանք, որ Աստված մեզ գսիրե եւ պատրաստ է դալ ինքը զինքը մեզի համար։ Եվ ադորամար Սուրբ Պատարագը ամենն կարևոր արարողությունն է եկեղեցու մեջ, որովհետև Սուրբ Պատարագին մենք կմասնակցենք Քրիստոսի խաչելության, Քրիստոսի մահվան, այսինքն Աստուծո սիրո խորհրդին, որպեսզի ստանանք Քրիստոսի հարությունը, որպեսզի հակվենք Քրիստոսը, որպեսզի հետևենք Քրիստոսին։ Եվ ուրեմն Սուրբ հաղորդությունը դարձյալ մեր դոնակատարությունն է Աստուծո անսահման սիրուն։ Աստված մեզի այնպես մգսիր է, նույնիսկ եթե մեղավորը ամբողջ կյանքը, եթե ծոփ կյանք ապրած է եւ վերջին րոպեին անգեղծությամբ դարձիկա Աստված զինք կնդունի, ավելի ուրախություն կա երկինքում մի գործված ոչխար մկտնելու, քան թե 99, որոնք չեն գործված։ Շնորհակալություն, հարցերին անդրադառնանք նաև, իմ տղային երբեմն փորձում եմ խրատել, սակայն դա միշտ մեծ վեճի է վերածվում։ Ինչ խորհուրդ կտաք անել, որպեսզի ավելի համբերատար լինեմ։ Նախ պետք է գիտնամ, թե դղան քանի տարեկան է, որովհետև ընդհանրապես երբ որ այդպես 15, 16, 17 տարեկան են, բնականին ըմբոստություն մգա եւ ուրիշ բան չես կնարնել, քան թե համբերել, բայց ասեմ քեզի մի ջնջել վրա, ինչքան կջնջես, այնքան ինքը քեզի հագարակ գլինի, բայց նաեւ մի շոհեր իրեն, այսինքն
Եթե ինքը սխալը արած է, հարմար բադիժը պետք է լինի։ Այսինքն ես օրինակ համար զավակներս կբաջեի, երբ որ փոքր էին, իրենց ասելու թե լավ, այդ աթորին մեջը նստիր, մինչև որ ներողություն խնդրես։ Իսկ երբ որ մեծան 15, 16, 17 տարեկանը լայն, իրենց կօգնեի մեկ-մեկ նյութական գումարով, գսեմ քանի որ այս բանը ըրած ես, ես ալ քեզի այս բարիքը չեմ գնարնել։ Բայց միշտ երբ որ խոսիս իրեն հետ, փարգությամբ, չղայնությամբ մի խոսիր։ Անշուշտ անալ դժվար է, այսինքն երբեմն մեկս մեզ չենք կնար կառավարել, կփարգանանք, կչղայնանանք, բայց երբ որ այդ փարգությունը, չղայնությունը իջնի, իրենս է թես տղաս, ես պետք չէր փարգանալ քեզի, պետք չէր չղայնանալ, ըրածը սխալ է, քեզ գսիրեմ, քեզի շատ գսիրեմ, բայց գիտես ըրածը սխալ էր։ Եվ իրենս է ինչ համար ըրածը սխալ էր։ Իմ կարծիքով ես ամուր հավատք ունեմ առ Աստված, սակայն բարեկամներիցս մեկը ինձ հարցրեց, թե ինչպես է պետք հավատալ, եւ ես պատասխան չգտա։ Իսկ դուք ինչպես կպատասխանեք այս հարցին։ Ինչպես պետք է հավատալ։ Ես ասեմ, ասիկա ասկից առաջ ասեմ, նորեն գգրտնեմ։ Մի օր մուսուլման մարդ ինձ մոտեցավ եւ ասավ, որ մուսուլմանության մեջ մենք 5 օրենք ունենք, որպեսզի լավ մուսուլման նկատվենք։ Նախ մեր հավատքը պետք է սենք, այսինքն որ միայն Ալլահն գար եւ Մուհամմեդը նրա մարգարեն է, օրական 5 անգամ պետք է աղոթենք, Ռամազան պետք է պահենք, ողորմություն պետք է ընենք եւ Մեքայի ուխտակնացության պետք է երտանք։ Քրիստոնյաները ինչ պետք է անեն, որպեսզի իրենց հավատքը ապրին։ Ես ասի, մեզի համար նախ պիտի սիրենք Աստված մեր ամբողջ հոգով, մտքով, զորությամբ, երկրորդ մենք զիրան պիտի սիրենք եւ պիտի սիրենք ինչպես որ մենք կուզենք սիրվել։ Եվ այս մուսուլմանը դարձավ էդ է, սա ծեր հավատքը ավելի դժվար է, քան թե մեր հավատքը։ Շատերն ասում են, որ եղերն Աստծո կողմից ուղարկված փորձություններ մեր ազգի համար։ Եթե դա այդպես է, ապա ինչու ենք մենք շարունակ բողոքում դրանից։ Նախ ասեմ, որ ով որ այդպես է ասում, լրիվ սխալ են։ Աստծո գամեցողություն չէ, որ ամբողջ ազգը չարտվի եւ արդեն իրենց նպատակը այն էր, որ մեր ազգը փնաչնչել, գենոսիդ մներ։ Եվ Աստծո կամքը չէր։ Գրնակսել, որ մեծ հայրենական բادرազմը Աստծո կամքն էր, որ միլիոնավոր մարդիկ սպանվեցան։ Չէ, Աստծո կամքը չէ։ Մենք Աստծո վրա պետք չէ նետենք մարդու հանցանքները, սակայն կպատահին կյանքին մեջը։ Մեկ կողմից, այո, մենք հանցանքներ ունենք, բայց այդ հանցանքները գենոսիդի չափ հանցանք մնային։ Հետո որ գսենք մենք հանցանք ունենք, օրինակի համար իմ մեծ հայրս եւ մեծ մայրս բարձ քեղացի մարդիկ էին։ Իրենք ինչ հանցանք ունեին։ Պետք է ասեմ, որ այդ ասկասպանությունը թշպախտություն մներ առաջին գենոսիդը չէր պատմության մեջ եւ վերջինն ալ չէ։ Այսինքն 20-րդ դարուն մեջ գսեն թե հայկական ցեղասպանությունը առաջին ցեղասպանությունն էր եւ ադգից հետո հաջորդեց ուրիշ ցեղասպանություններ։ Ընդհակառակը մենք որպես հայ, որ մենք այսպես սկացած ենք մեր մորտին վրա գենոսիդը, մենք պետք է այն ասկերից ըլանք, որոնք բայկարին ովևէ տեսակ գենոսիդի դեմ, որտեվ անիկա Աստծո կամքին հետ համացան չէ, անիկա մարդուն մեղքին պատճառավ եղավ, եւ ուրեմն մենք որպես ցեղասպանության վերաբրողները, մենք պետք է միանանք փլոր բարիմիտ մարդկանց հետ, բայկարելու ովևէ տեսակ գենոսիդի դեմ։ Շնորհակալություն հոգևոր զրույցների եթերում արժանապատիվ Տեր Տաճատ ավագ քահանա Դավիդյանն էր եւ այսօրվա մեր զրույցը վերնագրել էինք հավատարմություն։ Օրհնեք Տեր հայր։ Աստված օրհնե քեզ արաքս եւ Աստված թող օրհնե մեր բոլոր ընկերներին։ Հարգելի կնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։